հեշտ չի, դա լրջագույն նախապատրաստական, քարոզչական, իրավական, միջազգային, տնտեսական, անվտանգային կոմպոնենտներով պատրաստված է։ Ավելին, Հայաստանի ներսում այդ մեծաթիվ ադրբեջանցիների մուտքի համար նաև նախապատրաստում են պայմաններ մոտ 2 տարի Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության աշխատակիցները, որոնք բոլորը հետախույզներ են։ Հիմա սա նվազագույնն է, երբ նոր պետություն է ստեղծում երկու էթնիկ ժողովրդով, հիմնականում ես կարծում եմ, որ Աստված մի արասի, եթե դա լինի, այստեղից հայության մի մասը դուրս է գալու եւ սկզբունքորեն չի բացառում, որ այդ 300 000-ը, որը 88-91 թվականների ըստ Ալիևի հայտարարության դուրս եկածներն են, կարող է 1 միլիոն դառնալ եւ եթե ոչ ավել իրենց ժառանգներով։ Սա նվազ